Բարև ձեզ, այսօրվա վերջին թոքը լինելու է ստարտափերի մասին։ Կպատմեմ այն մասին, թե ինչպես են ստարտափերը երևում ինկուբատորների, ակսելերատորների աչքերով, կամ ինչպես ձեր ստարտափը ավելի գրավիչ ներկայացնել ինկուբատորներին։ Thank you, slide-ը սովորաբար վերջում է լինում, բայց ուզեցի սկզբում ասել շնորհակալություն, որ ասեց մինչև օրվա վերջ գոյատևել եք ու թեման հետաքրքրել եկել եք ստեղ։ Հուսով եմ հետաքրքիր կլինի։ Մի քիչ իմ մասին, թե ես ինչ կապ ունեմ այս թեմայի հետ։ Վերջին 2 տարում Teach for Armenia-ում եմ որպես Innovation Manager։ Teach for Armenia-ն ունի ստարտափ ինկուբատոր կրթական ստարտափերի մասին, որտեղ ինքը կրթական հիմնադրամ է։ Եվ վերջին 2 տարում ղեկավարել եմ կայծ նորարարությունների ինկուբատորը կրթական ստարտափերի համար, սկսած կոնցեպտի մշակումից մինչև ամբողջ ինկուբացիոն ցիկլի իրականացումը։ Նաև Startup Grind-ում Chapter Director եմ, Startup Grind-ը աշխարհում ամենամեծ startup community-ներից է, Հայաստանում ունենք 2 chapter, Երևանում եւ Գյումրիում, ես ղեկավարում եմ Գյումրիի chapter-ը։ Այս ամեն ինչը պլյուս նաև իմ 7-ից 8 տարվա փորձը startup-երում, տարբեր դերերով 2013-14-ից աշխատել եմ IT startup-երում, հետո եղել եմ որպես հիմնադիր, համահիմնադիր, ու տենց եկել հասել եմ ինչև ինկուբատորի մենեջեր ու այս ընթացքում շփվել եմ բազմաթիվ 100-ից ավելի ստարտափերի հետ եւ նկատվել է սենց ընդհանրություններ այն բոլոր սխալների մեջ, որը ստարտափերը իրենց թույլ են տալիս իրենք իրենց ինկուբատորներին ներկայացնելուց։ Մինչև հենց այդ սխալներին հասնելը եկեք որպեսզի նույն գծի վրա լինենք, հասկանանք ինչ են ինկուբատորները եւ ստարտափ ինկուբատորները։ Այս տերմինի անունը ստարտափ լեքսիկոն եկել է հենց ինկուբատորի իրական նշանակությունից, ենթադրում ես ավելի ծանոթ է, օրինակ ճուտիկների ինկուբատորը, որտեղ ծվից մինչեւ ճտի դուրս գալի ինկուբատորում իրանք մնում են այնքան, մինչեւ ի վիճակի են լինում իրական միջավայրում, իրական ջերմաստիճանում ինքնուրույն գոյատևել։ Հենց այս նույն դրամաբանությունը ունեն ստարտափ ինկուբատորները, այսինքն ստարտափերին մենք ինկուբատորներում պահում ենք այնքան ժամանակ, մինչեւ ստարտափը ի վիճակի կլինի առանց ինկուբատորի աջակցության ինքնուրույն գոյատևել, հա։ Այս process-ը ցենց շատ սահուն չի լինում իրականում, փորձել եմ ստեղ մի քանի էմոցիաների միջոցով դա ցույց տալ։ Ոնց է սկսվում startup hero կամ startup team-ը նկատում են ինչ-որ խնդիր կամ հնարավորություն, որը մտածում են, որ արժի լուծել։ Սկսում են այս խնդիրը research անել, հասկանալ արդյոք այս խնդիրը արժի լուծել, ում համար է սա խնդիր, ինչքան կարևոր խնդիր է սա իրանց համար։ Եվ երբ որ արդեն այս research-ի արդյունքում բացահայտում են, որ վայ, այս լավ խնդիր է, լիքը մարդիկ ունեն այս խնդիրը, եկեք այս խնդիրը լուծենք, գալիս են տարբեր մտքեր, ու այդ մտքերից մեկը, որը մեզ թվում է այն լամպիչկան, որ սենց ուղեղում վառվում է, ընտրում ենք այդ մտքը եւ ասում ենք, օքեյ, սկսենք այս ստարտափը այս իդեայով իրականացնել։ Այդտեղից հետո սկսում են աշխատել ստարտափերը, որպեսզի իրականացնեն իրանց ստարտափը, ու որպես կանոն մի բան չի աշխատում։ Թե ինչը չի աշխատում, այս հետագայում ընթացքում է բացահայտվում, ստարտափերը շարունակում են էլի աշխատել այդ գաղափարի վրա, ավելի շատ են աշխատում, մի բան աշխատում է։ Ու ամենահետաքրքիր բանն էնա, որ ստարտափերը ոնց որ ընդեղ չէին հասկացել ինչը չի աշխատել, ստեղ էլ հաճախ չեն հասկանում, այս ոնց եղավ որ աշխատեց, ոնց որ կոդ գրողների մոտ բագը 1 կամ 1 չկա, չենք հասկանում ինչու, բայց կարևորը չկա, ասենց անցնում ենք առաջ։ Էլի փորձում ենք մտածնել, մտածել ինչ որ բաների վրա զարմանում ենք, ստարտափերի խելացի դեմքով ստարտափերները ֆրֆրում են։ Ես երբ որ ինչ որ բան չի ստացվում, մեկ-մեկ ասում ենք, օքեյ, աչքով տվեցին, որտեվ էլի չգիտենք ինչի չի ստացվում, կամ ժամանակ չկար, կամ որ ինչպես բոլոր հայերը ու ստարտափերներն ասում էին, փող չկար։ Հիմա եկեք այս ամեն ինչը մի քիչ ավելի իրականության մեջ նայենք, էմոցիաներից դուրս, եթե մի քիչ ավելի դուրս, թե ինչի համար է ստարտափ ինկուբատորները։ Ինկուբատորներ լինելով իրանց սպեցիֆիկաներից ու տեսակներից տարբեր տեսակի support են դրամադրում ստարտափերին, որոնցից հիմնականները փորձել եմ ստեղ թվարկել այդ մենթորություն, մենթորներն են, access տարբեր ոլորտային փորձագետների, օրինակ մեր ինկուբատորում կրթական ստարտափեր են ինկուբացնում, մեր ստարտափերը ունեն կրթության ոլորտի էքսպերտներ, որոնք անընդհատ աշխատում են իրենց հետ, տալիս են seed funding, սաղմնային ֆինանսավորում, իդեան ինչ որ չափով գոնե MVP level-ի իրականացնելու համար, տալիս են access այդ տեսակի ֆինանսավորումների, օրինակ հրեշտակ ներդրողների, VC-ների եւ այլն, օպերացիոն ծախսերը նվազեցնելու համար որոշակի ֆինանսական, հաշվապահական, իրավաբանական ծառայություններ ենք տալիս, եւ որ ամենակարևորն է այս փուլում ստարտափերների եւ ստարտափերի համար այդ networking-ն է, որը ինկուբատորներում շատ high level-ով տրամադրվում է։ Հիմա ինչու են ինկուբատորները այս ամեն ինչը
գոնե Հայաստանում անվճար բոլոր դեպքերում դրամադրում ստարտափերին։ Իրականում ինկուբացիան ինքը բիզնես է եւ ինկուբատորների հիմքում ընկած են որոշակի բիզնես մոդելներ եւ ինկուբատորները գումար են աշխատում այս ամեն ինչը ստարտափերին տալով։ Երբեմն ելնելով ինկուբատորի տեսակից լինում է նաեւ որ այդ շահույթ հետապնդումը ինկուբատորի համար ավելի շատ տանում է impact-ի level-ի, երբ որ ինկուբացնում են social impact ունեցող ստարտափեր, բայց առաջին տարբերակը որ սա զուտ բիզնես է, գործում է մեծամասամբ ինկուբատորների համար։ Եվ քանի որ ինչպես բոլոր բիզնեսները, այդպես էլ ինկուբատորները շատ կարիք ունեն customer-ների, վճարող customer-ների, որովհետև իրանցից է կախված return on investment ինչքան կստանան, նույնիսկ ինկուբատորները շատ ունեն ստարտափերի կարիք։ Ստարտափերին թվում է, թե իրենք պիտի սենց հաջողանան ստարտ ինկուբատորներին, մի բան անեն, որ հայտնվեն ինկուբատորում, բայց այս կողմից մենք են ինկուբատորներս, մենք ենք փորձում ձեզ հաջողանալ, որ դուք գաք մեզ դիմեք, ու ինչքան հաջող ստարտափեր կան մեզ դիմեն, այդքան մենք վերջում return ենք ստանալու profit-ի կամ թեկուզ impact-ի տեսքով, հա։ Ուստեղ էս շատ հայտնի ստատիստիկան, որ 90%-ից ավել ստարտափերը fail են անում, ցույց է տալիս, որ ինկուբատորներին պետք է մեծ քանակի ստարտափեր ինկուբացիա անցնել, որ դրանց 90-ից ավելը fail անի, ընդտակի մնացած մի քանի տոկոսով մենք կարողանանք մեր ներդրումը ինչ-որ չափով հետ ստանալ։ Հիմա քիչ-քիչ հասնենք մեր հիմնական թեմային, թե մենք ինկուբատորներս ինչ ենք փնտրում ստարտափերի մեջ։ Դե process-ը լինում է շատ սովորական, ինչ-որ application-ով դիմում է ստարտափերը, քիչ են անում founder-ների հետ ինտերվյու ենք անում, փորձում ենք հասկանալ ինչքանով են իրանք մեզ fit կամ մենք ինչքանով մեր support-ը իրանք օգուտ կտա, որ ինկուբացիայից հետո առանց մեզ կարողանան sustainable լինել։ Առաջին բանը, որը շատ ինկուբատորներ այդտեղ մենք նայում ենք, այդ անհատն է կամ startup team-ը, եթե արդեն team կա։ Եթե նայենք էլի ստարտափերի failure պատճառներին, թե ինչ են ստարտափերը fail անում, առաջին երյակում միշտ տարբեր sense research-երում կտեսնեք, որ դա team-ն է։ Ու ներդրողների աչքով նաև ներդրողները ներդրում անում են իհարկե գաղափարի վրա, իհարկե այն խնդրի վրա, որը դուք լուծում եք, բայց նաև շատ կարևոր գործոն է, թե ովքեր են թաքնված այդ գաղափարի հետևում։ Ու մանավանդ early stage idea stage ինկուբատորների համար, երբ որ product չկա, շահույթ չկա, փող չկա, մենք նայում ենք այն մարդուն, ովքեր ունեն այդ պոտենցիալը, այդ շահույթը, այդ product-ը վաղը մյուս օրը ստեղծելու։ Այնպես որ, եթե դուք դիմում եք ինկուբատորի, փորձեք լավագույնս ներկայացնել ձեզ եւ ձեր թիմը։ Հաջորդային խնդիրը կամ հնարավորությունը, որը դուք թիրախավորում եք։ Մենք ինկուբատորներս expert չենք ու մենք ստանում ենք հարյուրավոր ստարտափերից application-ներ, ամեն մեկը մի տեսակի խնդիր է թարգետանում, ու մենք բնականաբար այդ բոլոր խնդիրներից ինձ չի որ շատ լավ հասկանում ենք։ Ու երբեմն մենք հիմնվում ենք ձեր ներկայացրած data-ի վրա։ Երբ որ տեսնում ես, որ ստարտափերը ասենք շատ անգիր, ինչև ուղն ու ծուցը գիտի այն խնդիրը, որին ինքը թիրախավորում է, սկսում ես վստահել այդ ստարտափերին։ Այստեղից ցես խորհուրդ, փորձեք ոչ թե արագ Google-անել երկու հատ թիվ գտնել, ցույց տալ այսքան տոկոս էս խնդիրն էս ինչ ոլորտի էս ինչ մարդիկ ունեն, կարդացեք օրինակ research paper-ներ, լիքը խնդիրներ, մեզնից շատ անգամ խելացի գիտնականներ research-եր են անում, օրինակ Google Scholar-ում տեղադրում են։ Բացեք այն ոլորտը, որին target եք անում, մի քանի research paper կարդացեք, համ արժանահավատ data կգտնեք ձեր խնդրի մասին, համ այլ ժամանակ չեք ծախսի անելու այն նույն research-ը, ինչը այդ գիտնականները վաղուց արդեն արել են։ Եղեք թիրախավորված։ Ստարտափերի համար մեկ խնդիրներից մեկն այն է, որ հարցնում ես, որն է ձեր թիրախային customer-ը, որն է ձեր թիրախային շուկան, եւ ստարտափերը պատասխանում է այն հանճարեղ պատասխանը՝ բոլորը։ Բոլորը չեն կարող դինել որևէ գաղափարի փուլում մանավանդ գտնվող ստարտափի թիրախային շուկան։ Ինչքան փոքր, ինչքան նեղ ու ինչքան սպეციფიկ է ձեր շուկան, ու դուք ինչքան հիմնավորված եք այդ ձեր target-ը մեզ ներկայացնում, մենք այդքան շատ ենք վստահում ձեզ։ Եթե ասենք շատ բոլորիս հայտնի օրինակ բերեմ, նույն Facebook-ը, որը այսօր բոլորս գրեթե ստեղ ներկա օգտագործում ենք, ժամանակին ի սկզբանե ինքը չի եղել այն Facebook-ը, որը այսօր է, նույնիսկ այսօր ինքը բոլորի համար չէ, եթե մի քիչ խորանանք, ժամանակին եղել է համասարանի ներսում ինչ-որ ֆայլեր փոխանակելու ծրագիր։ Հետո ինքը աճել դարձել Facebook-ը էլի բոլորի համար չէ։ Սա ձեր գաղափարի early pool-ում գտնվող ստարտափը հաստատ բոլորի համար չէ։ Նույնիսկ եթե դուք թիմով հավատում եք, որ դա բոլորի համար է, խնդրում եմ ինկուբատորներին կամ տարբեր ստարտափ մրցույթների բարձրաձայն մի ասեք, որ դա բոլորի համար է, որտեվ սենց առաջնային red flag է լինում, երբ որ դա ասում եք։ Unique selling point-ը, որն է ձեր այն եզակի կետը, որը տարբերակում է ձեզ մնացած նմանատիպ բան անողներից։
Շատ հաճախ ստարտափերն ասում են, մենք ունենք մրցակցային առավելություն, մենք կամ չունենք մրցակիցներ, որ հարցում ես, որն է ձեր մրցակցային առավելությունն, ասում են, մենք մի քանի ավել feature ունենք։ Մենք ավելի լավ ենք այդ խնդիրը լուծում։ Իրականում այս ամեն ինչը փորձեք data-backed ներկայացնել, data-ով հիմնավորել, թե ինչ feature ունեք ավելի ու այդ feature-ը ինչ value է տալիս օգտագործողին։ Որովհետև եթե կան արդեն մրցակիցներ, վաղը մյուս օր քո product-ը ստիպելու է այդ գործող product-ը օգտագործողին switch լինել քո նոր product-ին։ Ինչ եզակի կետ ունես դու, որը մարդը պիտի իրան նեղություն տա, այն հին օգտագործելիք product-ից հրաժարվի, որ ծեր նորը օգտագործի։ Ու սա մեզ ինկուբատորներից համար շատ կարևոր է, այնևանդ երբ որ ինկուբատորը դինում է ոլորտային, օրինակ մեր դեպքում կրթական, մեզ շատ նմանատիպ գաղափարներ են գալիս։ Ու մենք փորձում ենք այդ հայտային փուլում ֆիլտրել հնարավորինս unique selling point ունեցողներին, փորձեք կոնկրետ հստակ ցույց տալ թվային տվյալներով հիմնավորել ձեր եզակիությունը մնացածներից։ Մյուսը traction and potential։ Այս գաղափարի փուլում գտնվողների համար մի քիչ traction ցույց տալը անհնար է, որտեղ չկա, բայց փորձեք գոնե ցույց տալ այն պոտենցիալը, որը ձեր ստարտափը կարող է վաղը մյուս օր ունենալ։ Եթե ինքն այնքան նեղ սպეციფიկ է, որ վաղը մյուս օր ուզի չուզի 100-ից ավել user չի ունենալու, ինկուբատորի համար դա հետաքրքիր չի, որովհետև ստարտափերի համար շատ կարևոր է արագ տեմպով աճը, որը դուք կունենաք, օրինակ ստարտափ ինկուբատորի կողմից seed funding ստանալուց հետո։ Եթե սկզբից նույնիսկ ձեր կանխատեսումներով, assumption-ներով դուք չեք տեսնում այդ մեծ աճը ապագայում ու դուք դա մեզ ցույց չեք տալիս, մենք մեզ ռիսկի չենք ենթարկի ձեզ ինկուբատորում ինկուբացիայի վերցնելու համար։ Եվ կայունությունը, ես գալիս ենք այն ամենասկզբից, որ ասացի, ինկուբատորների անելիքը այն է, որ մենք վստահ լինենք մեր ինկուբացիայի ներսում եղած ժամանակ ձեզ հասցնենք այն կետին, որ ինկուբատորից դուրս դուք կարողանաք ինքնուրույն sustain անել, գոյատևել, կամ օրինակ լավագույն դեպքում սեփական revenue-ի հաշվին կամ գտնեք ներդրումներ, կամ էլ կարողենաք առանց արտաքին ներդրումներ ներգրավելու գոյատևել, մինչև ներդրումները կլինեն։ Դա ինկուբատորների տեսանկյունից։ Շատ հաճախ լինում է այն սխալը ստարտափերի կողմից, որ իրանք դիմում են ցանկացած ինկուբատորի, որ ինկուբատորը կոլաբացում է ստարտափը դիմում է։ Իմ հետ եղել է, ես միաժամանակ մի քանի ինկուբատորների հետ եմ առնչվել ու տեսել եմ նույն ստարտափին, նույն application path-ով, այսինքն տարբեր տեսակի ինկուբատորների դիմելուց։ Այդ նախ ձեր համար ժամանակի կորուստ է, երկրորդն էլ մի քիչ reputation-ի հարց է, որ տպավորությունը ինչ լինի կդիմեք առանց select անելու։ Այս երեքը այն հիմնական basic բաներն է, որը ստարտափերը ինկուբատոր ընտրելուց պետք է նկատի ունենան։ Դա industry-ն է, այն ոլորտը, որում գործող ստարտափերի ինկուբատորը ընդունում է, vertical-ը մի քիչ ավելի սպეციფიկ ոլորտներն են այդ ընդհանուր industry-ի մեջ։ Օրինակ, եթե industry-ն ինչ որ ինկուբատոր ինկուբացնում է fintech ստարտափեր, դրա վերտիկալները կարա լինի banking-ը, insurance, ինչ որ առանձին նույնիսկ ավելի խորը վարկերի տրամադրում եւ այլն, այսինքն այդ ընդհանուր ինդուստրիայի ավելի վերտիկալ խորացված տարբերակները եւ stage-ը, թե ինկուբատորները ինչ stage-ի call են այդ պահին ունենում, հա, որովհետեւ եթե լինում է մենք call ենք բացում idea stage-ի համար ու դիմում են օրինակ ստարտափեր, որոնք արդեն MVP ունեն, sense expansion-ի վրա են արդեն, իրանց համար ժամանակի կորուստ է լինում գալ idea stage, ոնց որ քո անցած ճանապարհը հետ կաս նորից անցնես։ Կամ հակառակը, երբ որ ինչ որ MVP pool-ի համար ենք մենք ինկուբացիա բացում, գալիս են idea stage-ի ստարտափեր ու իրանք ոնց որ sense կեսից եկել միացել են, ինչ որ մի բան, ինչ որ մի բան չեն հասկանում, այդտեղից մոտիվացիայի պակաս է գալիս, հիասթափություն եւ այլն։ So, նախ հստակ կարողացեք define անել դուք որ stage-ում եք։ Եվ հետո կարողացեք գտնել ու դիմել այն ինկուբատորներին, որոնք այդ stage-ում են ինկուբացնում այդ պահին։ Ստեղ առանձնացրել եմ մի քանի ինկուբատորներ, ակսիլերատորներ, որոնք Հայաստանում են ու որոնց հետ ինչ-որ չափով առնչություն ունեցել եմ ու կարող եմ խորհուրդ տալ։ Առաջինը, ինչպես նշեցի, մեր ինկուբատորն է կրթական ստարտափերի համար, երկրորդը ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը տարբեր տեսակի ինկուբացիոն ծրագրեր անում, ինչն է հետաքրքիր ստեղ, իրանք շատ մարզերում են անում, որտեղ մնացած ինկուբատորները մեծամասնամբ Երևանում են։ Ամերիկյանի Epic-ը, որի հետ կապված լավ նորություն ունենա, որ այս նախորդ վերջին batch-ին արդեն ինկուբացիան բացեր ոչ ամերիկյանի ուսանողների համար նաև, առաջ պայման ունեին այդպիսի։ Hero House-ը, որը շատ լավ հնարավորություն է հետո Smart Gate VC-ն access ունենալու համար։ Վերջին երկուսն էլ արդեն այն ստարտափերի համար են հիմնականում, որոնք ունեն social impact։
Essence. Ուզում եմ հիմա օրինակով ցույց տալ մեր ինկուբատորում ոնց ենք ընտրությունը կատարում ու յուրաքանչյուր փուլում ինչի վրա ենք ֆիքսվում։ Ինկուբացիոն ծրագիր, ավելի շատ ինկուբացիոն գծի ակսելերացիոն ծրագիրը մեր մոտ, սենց 4 փուլից է բաղկացած, որը ընդհանուր առմամբ տևում է համարյա 2 տարի։ Առաջին Inspire փուլը մենք այս փուլում վերցնում ենք անհատների, օգնում ենք իրենց կազմել թիմեր եւ 4 ամսվա ընթացքում իրենց հասցնում ենք մինչեւ idea validation-ի։ Այս փուլում մենք ինչին ենք կարևորություն տալիս ընտրելուց, մարդկանց, թե ով է դիմորդը, ինչպիսի պոտենցիալ ունի ինքը ստարտափը աճացնելու, idea, հստակ idea դարձնելու validation անելու եւ թե ինչպիսի խնդրի եւ հնարավորության են իրանք target անում։ Ինչի ստեղ գաղափար բառը չկա, որովհետեւ solution-ը դիկա տեխնիկաներ կան, որոնք թույլ կտան ցանկացած հստակ problem space-ի մասին մտածել բազմաթիվ solution-ներ։ Այսինքն գաղափար հղանալը ամենահեշտ գործն է այս process-ում, կարևորը այս problem-ը կամ opportunity space-ը լավ պատկերացնելն է, գաղափարը ընթացքում լինում է։ Inspire pool-ը, երբ որ մեր մոտ startup-երը վերջացնում են մրցույթային կարգով, մենք seed funding ենք տրամադրում որոշ քանակությամբ ստարտափերի, որոնք արդեն հետո շարժվում են երկրորդ incubate stage-ի։ Incubate stage-ի նպատակն է, որ այս ստարտափերը կառուցեն minimum viable product-ներ եւ այն թեստավորելով ցույց տան իրենց product-ի պոտենցիալը։ Երբ որ արդեն տեսնում են, որ աշխատեց կամ մի բան չաշխատեց, հետ եկանք improve արեցինք, արդեն աշխատեց։ Եվ երրորդ accelerate pool-ի նպատակն է MVP-ների վրա կառուցել ու հնարավորինս շուկան մեծացնել, օգտագործողների քանակը մեծացնել եւ արդեն փորձել առաջին քայլերն անել դեպի ինքնուրույն ստարտափ դառնալը։ Accelerate pool-ում, քանի որ տենց էկոսիստեմում research-ը ցույց տվեց, որ Հայաստանում խնդիրներ ստարտափերի այս MVP stage-ից հետո fail անելու հիմնական պատճառը այն է, որ թիմը fully dedicate չի լինում ստարտափին, կողքից full-time աշխատանք ունեն, այնինչ ստարտափը ինքն է double full-time աշխատանքի չափ կորց պահանջում, ժամանակային ներգրավվածությունը, ֆինանսական խնդիրները եւ այլն, շատ դեպքերում թիմերը ստարտափ անում են սենց կողքից, իսկ դա failure-ի առաջին նախապայմանն է։ Դրա համար, որպեսզի թիմի անդամներից գոնե մեկը fully dedicated դինի ստարտափի development-ին, մենք երրորդ accelerate pool-ում ունենք CEO residency program, երբ որ ստարտափի CEO-ն, պայմանականորեն CEO-ն, ստարտափից մեկը ինքը ոնց որ մի տարով hire-ը լինում մեր կազմակերպության կողմից, մենք իրան վճարում ենք salary, որ ինքը չմտածի այլ աշխատանքի համար, մենք ստարտափին ֆինանսավորում ենք basic operational ծախսերը այդ մի տարվա ընթացքում փակելու համար եւ զուգահեռ տրամադրում ենք այդ տեսակի support, mentorship, expert-ների head advisory եւ այլն, որ իրանք կարողանան թիմից գոնե մեկի, թիմի գլխավոր մեկի full-time աշխատանքով կարողանան ստարտափը այդ մի տարում հնարավորինս ոտքի կանգնացնել։ Եվ երրորդ scale pool-ը սենց բաց վերջավորության pool-ը, երբ որ ստարտափերը համարվում են մեր ինկուբատորի շրջանավարտներ եւ արդեն իդեալական տարբերակում ինքնուրույն սենց գոյատևում են։ Մենք, ինչպես ասացի, 2 տարի առաջ ենք սկսել անել այս pool-ում, այս պահին գտնվում ենք incubate-ի ու accelerate-ի մեջտեղում, accelerator-ը սկսում ենք սեպտեմբեր ամսին։ Եվ այդքանը։ Վերջում ստեղ եթե կան մարդիկ, ովքեր ստարտափեր ունեն, ստարտափ գաղափարներ ունեն եւ կուզենան միասին զրուցել ձեր ստարտափի մասին, կփորձեմ օգնել խորհրդատվություն տալ, ստեղ այս QR-ով կարաք գրանցվեք, կհանդիպենք, կզրուցենք եւ կարող եք ինձ կապվել LinkedIn-ում եւ mail-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Եթե հարցեր կան, ասեք։ Հա, տեսեք, մենք յուրաքանչյուր stage-ը բացելուց առանձին application-ների application-ներ ենք բացում։ Եթե դուք ընդամենը գաղափարի փուլում եք, կարող եք առաջին stage-ին դիմել։ Եթե արդեն MVP-ի ստեղծման փուլում եք, կարող եք incubate stage-ին դիմել։ Եթե արդեն MVP ունեք թեստավորված online-ման փուլում եք, կարող եք դիմել accelerate-ին։ Ամեն փուլի սկզբում, ոնց որ նախորդ փուլի ստարտափերն են տեղափոխվում, կամ էլ նոր ընդունվողները, եթե այդ համապատասխան փուլում են գտնվում։ Չեմ ասեմ, ոնց որ մի ստադիայում ա՞չ է ձեր մոտ այդ ամբողջ ծրագիրը, եթե ճիշտ եմ հասկանում։ Ինչի նկատի ունեք մի ստադիան։ Ծրագիրը, ասենք հիմա բոլորը պետք է ակսելերատոր դնեն սեպտեմբերին։ Հիմա բոլորը, ասենց Inspire-ից եկած թիմերը հասնում են ակսելերատոր, հա։ Նոր Inspire-ներ չկան։ Նոր Inspire-ներ անպայման լինելու են, հա։ Հա, մոտ ապագայում կլինեն, ասեք։ Ասեք, ամեն stage-ի համար մասնակցող
ձեր ո՞նց են, այսինքն դուք ձեր կողմից նշեցիք ինչ եք տալիս, իսկ դրա փոխարեն ինչ եք վերցնում, ասեք պայմանները։ Տեսեք, equity դեռ չենք վերցնում, որովհետև մենք էլ ենք ստարտափ վիճակում, որտեղ առաջին անգամ ենք այս cycle-ը անում, ու equity դեռ չենք վերցնում, բայց միգուցե ապագայում արդեն equity վերցնենք։ Մնացածը զուտ այս նշված կետերով գնահատում ենք, որպեսզի հասկանանք ինչքան են իհարկե ավելի մանրամասն են, հա, ստեղ ընդհանրացված է, ինչքան են իրանք համապատասխան հաջորդ փուլ անցնելու ու ֆինանսավորում ստանալու համար։ Ուզում եմ հասկանալ ֆինանսավորումը տվեցիք դրա փոխարեն դուք եթե equity չեք վերցնում, դուքում ինչ ակնկալիքներ։ Հա։ Ստեղ էս երկրորդ sometimes impact կտորն է մերը, որովհետև եթե մի քիչ նախապատմություն ասեմ, դասավանդիր Հայաստան Teach for All ցանցի անդամն է Հայաստանում, կրթական հիմնադրամը, ու մենք ինկուբատորը ստեղծել ենք այդ նպատակով, որ փորձենք կրթության մեջ դրական փոփոխություններ, դրական իմպեկտ ունենալ նաև կրթական նորարարությունների միջոցով։ Դրա համար այս առաջին cycle-ի համար մենք equity թիմերից չենք վերցնում, բայց ապագայում բացառված չի, միգուցե այդ մոդելին switch լինենք նաև։ Ասեք։ Ողջույն։ Բարև ձեզ։ Շուշանակեր, ներեցեք, եթե հարցին արդեն պատասխանել եք, հա, մաքսիմում գումարը կամ range-ը այս շրջանակներում առաջացնում, շնորհակալ եմ, կամ օգնում եք այդ տարբեր stage-երում, որոնք են։ Տեսեք, funding օրինակ մեր մոտ եղել է Inspire-ից incubate stage անցման ժամանակ, երբ որ առաջին փուլը հաջողությամբ ավարտած թիմերը պիտի ֆինանսավորում ստանային, անցնեին երկրորդ փուլ։ Մենք թիմերին փորձել ենք գնահատվենս ազատ թողնել, մենք իրանց չենք ասել, օրինակ ձեզ տալիս ենք $10,000 funding, որ թիմը կաշկանդված լինի pitching-ի ժամանակ իր ask-ը տեղավորի $10,000-ի մեջ։ Թիմերն ազատ են եղել իրենց ask-ը ներկայացնել pitching-ի ժամանակ ու ռուբրիկով գնահատվել են, եւ դավագույն թիմերը, մենք եթե ավելի կոնկրետ ասեմ, 5 թիմեր են ֆինանսավորվել մոտավորապես $50,000-ի չափ, բայց պրոպորցիաները տարբեր է, թիմ կա $20,000 է ստացել, թիմ կա $5,000 է ստացել։ Այսինքն դուք ասում եք, որ չեք ժամանակակցում, որ թիմերը գործնա, այդ priority-ից միջև skill պատկերացրի, բայց ո՞նց եք track անում, թե մարդիկ, օրինակ founder-ները, CEO-ները, ո՞նց են իրենց operational cost-երում մնացած ամեն ինչը կազմակերպում, թե դուք եք դա coordination-ը դուք եք Հա, տեսեք, երբ որ արդեն incubate stage-ում իրանք funding-ը մեզանից ստացել են, իրանք incubate-ում եւս 6 ամիս գտնում են մեր ինկուբացիոն ծրագրի մեջ։ Իրանք ներկայացնում են բյուջե, թե ինչի վրա է ծախսվելու այդ funding-ը, ու նաեւ pitching-ի ժամանակ մենք իրանք ask-ի համար, իրանք գիտեն, որ պիտի մոտակա 6 ամիսների բյուջեի համար ask ներկայացնեն, որը օգտագործելու են MVP development-ի վրա։ Ներկայացնում են բյուջեն, որը մեր ֆինանսական թիմի կողմից հաստատվում է եւ արդեն վերջնական հաշվետվություններով եւ այլն due diligence-ը արվում ծախսերի հետ կապված։ Բայց ծախսային հոդվածներում փորձում ենք իրանց հնարավորինս ուղղորդել, բայց միաժամանակ ազատ թողնել։ Այդպես կոպիտ ասած babysitting չենք ուզում իրանց անել։ Ձեզ։ Ակուդեն շնորհակալություն, նոր Արսենը։ Իսկ եթե օրինակ եմ ստարտափը արդեն գործում է, ու որոշակի development-ի հարց կա, մարքեթինգային ծախսերը հաստատում են, ու նաև նոր հայ հաց մասնագետներին, մեր մի շուշ պրոյեկտներ, իրանց կրթելու որոշակի արեստներ են կապված, իրանց մասով ինչ ասեք, ներդրողության, ոչ թե սկզբից որպես պետք է MVP սարքել, product-ը արդեն կա, աշխատում է, monetization-ը արդեն կա, աշխատում է, մեզ պետք է ինչ-որ զարգանալ ներառույթը։ Ներդրման դեր չենք ասել, բարեկան ասենք, բայց մինչև դա հաստատել ուզում ենք հայտնել ներշնչել։ Կրթական product-ը ինքը Վարպետ հարթակ։ Վարպետ կոմ հարթակը, որտեղ մենք մասնագետներ մենք պետք է կրթել, կոնկրետ մասնագետ դարձնել, ուզում ենք այդ ուղղությամբ դասնել։ Հասկացա։ Տեսեք, միանշանակ չեմ ասի, որտեվ կրթական լինելը մի քիչ տենց ամեն ոլորտով կրթելը։ Մենք հիմնականում հանրակրթություն, դպրոցական, բուհական եւ այլն այդ կրթության ուղղությամբ ենք։ Չէ։ Ուրիշ հարցեր։
չկա, շատ լավ, շատ շնորհակալություն լինելու համար։